Հուլիսի 26-ին համացանցում տեսանյութ է տարածվել, որտեղ երևում է, թե ինչպես է մանկապարտեզի աշխատակցուհին ծեծում երեխային։ 4 տարի առաջ 2020 թվականին նման մի դեպք էլ տեղի էր ունեցել Երևանի մասնավոր մանկապարտեզում, եւ երեխայի ծնողները մեղադրում էին աշխատակիցներին սաներին ծեծելու ու վիրավորելու համար։ Արդյունքում հարուցվել էր քրեական գործ։ Երեխաներից մեկի ծնողը Վիկտորիա Արուստակյանը լրագրողների հետ զրույցում ներկայացրել է, թե ինչ իրավական գնահատական է տրվել 2020 թվականի դեպքին։ Մեկ տարի տևեց նախաքննությունը և 3 տարի դատական գործընթացն է, կարծես թե նոր վերջը երևում է։ Այս 3 տարվա ընթացքում հազիվ կարողացել ենք, այսպես ասած, վկաներին հավաքել իրար գլուխ, որպեսի վկայությունները տան կոնկրետ մանկապարտեզի տնօրենին, մոտ կես տարի հնարավոր չէր լինում բերել դատարան, որպեսի վկայություն տա, այսինքն հստակ է, որ նա նոր մանկապարտեզ է բացել, իր տվյալները այնտեղ հստակ դրված է, բայց դատավորը ոստիկանությանը, ասենք, ասում էր պետք է բերման ենթարկել այս մարդուն վկայության համար, ոստիկանությունը չէր կարողանում։ Մենք ենք ծնողներով նորից գտել տվյալները եւ այլ փոխանցել, որ ես հունիսի 21-ին կոնկրետ եկել վկայություն է տվել, կես տարուց ավել դատերը տենց չէին տեղի ունենում։ Երեխային բռնության ենթարկած դասյարակին պատժելով խնդիրը չի լուծվում։ Տնորենը պետք է իմանա, եթե իր մանկապարտեզում նման դեպք է լինում, ինքը կորցնելու է աշխատանքը եւ պատժվելու է, նշեց Վիկտորիա Ռոստակյանը ընդգծելով։ Նման դեպքերում անելիք ունեն նաեւ պետական մարմինները, որոնց գործառույթն է պատշաճ վերահսկողության իրականացումը։ Եթե պետական մանկապարտեզում լինում է նման դեպք ու տնորենը չի ուղղակի հեռանում այդ պաշտոնից, ուրեմն դա կրկնվելու է միանշանակ, ուրեմն ուրիշ դասիրակներ են դա անում, միանշանակ տնորենը տեղյակ է, տնորենը ունի բոլոր իրավասություններն ու բոլոր հնարավորությունները տեղյակ լինելու, թե խմբասենյակներում ինչ է կատարվում։ Երեխան խոցելի խումբ է, որ մեծահասակից պաշտպանություն է հայցում, լրագրողներին ասաց իրավապաշտպան Զարուհի Հովանեսյանը։ Ըստ նրա, երբ խաթարվում է մեծահասակի ու երեխայի միջև վստահությունը, ամբողջությամբ խաթարվում են աշխարհի վերաբերյալ երեխայի ընկալումներն ու պատկերացումները, որի հետևանքով մեծանում է տրավմատիկ անձ։ Նա ընդունում է, որ թույլ է, անընդհատ պետք է ծեզի ենթարկվի, կամ էլ պետք է իրենից թույլերին ճնշի։ Շատ կարևոր է, որպեսզի ծնողները եւս շատ ուրախ լինեն, ինչը նշանակում չեն բողոքում ծնողները։ Ախր ծնողը առաջին պաշտպանն է երեխայի, որին բարձրաձայնելու պարագայում ինքան անմիջապես պիտի արձագանքի, եթե վաղը երեխան հանդիպի սեռական բռնության դեպքի ու նորից վախենա ծնողին, արդեն այդ նախադեպը, որ ինքը չի արձագանքի այդ մարմնական պատժի, ֆիզիկական բռնության պարագայում, ինքը կդադարի այլևս վստահել նման մեծահասակի, որին առաջին հերթին կվազի և կարձագանքի, կազդարարի իր խնդրի վերաբերյալ։ Երեխան պետք է պաշտպանված լինի և դրսում, և տանը։ Բռնության համատարած թույլատրություններն անընդունելի է։ Հայաստանում մանկապարտեզներում ծեծը եզակի օրինակ չէ։ Բռնության անթույլատրելիության հասնելու համար պետք է բարձր իրազեկվածություն լինի, հավելեց իրավապաշտպանը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կոնվենցիոն մանդատի ապահովման վարչության պետ Ժաննա Հակոբյանն էլ տեղեկացրեց, որ երեխաների նկատմամբ բռնության դեպքերը բազմաթիվ են։ Բռնությունը ոչ միայն ֆիզիկական բռնությունն է, հոգեբանական բռնությունն է, դպրոցներում անսահման շատ տարածված նաև բուլինգի դեպքերի բացահայտման, արձագանքման հետ կապված խնդիրներ ունենք եւ այլն։ Օրենսդրական կարգավորումների առնչությամբ հետեւյալը նշեմ, կար 1044 այն որոշումը, որտեղ որ նշում էր, որ յուրաքանչյուր դեպքում պետական մարմինները պետք է միմյանց հետ համագործակցեն։ Այս շրջանում մենք անդրադարձանք հատուկ այն հարցին, որ անհրաժեշտ է հստակ մեխանիզմներ նախատեսել, որպեսզի այս բռնության դեպքերի դեպքում անթարապես նախ լինի կանխարգելման մեխանիզմներ, թե ինչպես պետք է կանխարգելվի բռնությունը և դպրոցներում, և մանկապարտեզներում, և այդ թվում նաև մնացած բոլոր հաստատություններում, վայրերում, որտեղ որ գտնվում են երեխաները, այդ թվում նաև ինչպես պետք է արձագանքել այս բոլոր գործընթացներին։ Կա նաև կարծրատիպ, որ եթե ծնողը հրաժարվում է երեխայի նկատմամբ բռնության վերաբերյալ հաղորդում ներկայացնել, ապա հարցը փակվում է։ Քրեական դատավարության օրենսգիրքը թույլ է տալիս, որ այն որպես մեղադրանք դիտարկվի և գործին ընթացք տրվի։ Այն, որ ծնողը հրաժարվում է հայց ներկայացնել, չի նշանակում, որ գործը պետք է կարճվի։ Ցանկացած դեպքում բռնություն գործադրողը պետք է պատասխանատվության ենթարկվի, հավելեց Հակոբյանը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։